Ջելի երևանցիներ, այսօր մենք լսեցինք տարատեսակ քննադատություններ Երևանի քաղաքապետարանի իրականացրած աշխատանքների վերաբերյալ եւ այսօր հենց այս հարցի շուրջ քննարկում էինք կանաչ կլիմայական այն ծրագրերը, որոնք որ իրականացվել են եւ իրականացվելու են Երևանում եւ իրականում երբ լսում ես ընդդիմությանը շատ տարօրինակ զայթակումներ ես նկատում, օրինակ ասում են, որ փողերը հավաքագրեցիք, ավտոբուսներ գնեցիք, այո, փողերը հավաքագրեցինք, ավտոբուսներ գնեցինք, փողերը հավաքագրեցինք, չտարանք մանկապարտեզները 3 կոպեկով մենք գրպանեցինք, ճիշտ եք ասում, փողերը հավաքագրեցինք, չտարանք Սևանի ափին մեզ դղյակներ սարքեցինք, փողերը հավաքագրեցինք, ժողովուրդ, լավ, հա, օքեյ, ես հասկանում եմ, որ այս ջղաձգումները ձեր մանկապարտեզների թեմայով, ես այս ջղաձգումները հենց խոսքը վերաբերում է պետական բյուջեի վատնմանը եւ յուրացմանը, ձեզ մոտ ջղաձգումը առաջացնում։ Շատ այս ջղաձգումները հարգելի գործընկերներ բնական են, որովհետեւ հիմա համապետական ընտրությունների համար պետքա քաստինգը անցնի, չէ՞, մեր ընդդիմադիր գործընկերները պետք է անցնեք այդ քաստինգը։ Ինչքան այստեղից ավելի խրոխտ ելույթ ունենաք այն թեմաների վերաբերյալ, որ հենց ձեր քաղաքական, ոնց ասեմ, մերձ քաղաքական անձերին են վերաբերում, ինչքան լավ իրենց պաշտպանեք, այդքան բարձր տեղի եք հավակնում։ 2026 թվականի ընտրությունների տարբեր կուսակցությունների ցուցակում։ Եվ սիրելի երևանցիներ, սա այն պատկերն է, որ մենք այսօր ունենք։ Այո, Երևանի քաղաքապետարանը վերջին տարիներին փողերը հավաքագրել է, կառուցել է մանկապարտեզներ։ Գոնե շնորհակալություն, որ դա ընդունում եք։ Փողերը հավաքագրել է, կառուցել է բակեր։ Փողերը հավաքագրել է, կառուցել է ճանապարհներ։ Փողերը հավաքագրել է, ժողովուրդ, վերջին 3.5 տարում 60 հեկտար կանաչ տարածքներ է ստեղծել։ Ինչը լավ էլի, այդ ձեր ցավը տանում։ Դրան նախորդող 22 տարիներին ձեր այդ աֆիլացված իշխանությունները դրանից պակաս են ստեղծել։ Կանաչ տարածքները նվազել են այդ ընթացքում։ Ինչը լավ էլի։ Լռություն։ Ես ջղաձգումները հասկանում եմ, ինչից է եւ իրականում սիրելի երևանցիներ, Երևանի քաղաքապետարանը այսօր ծառայում է քաղաքին, այսօր ծառայում է ձեզ։ Եվ անկեղծ ասած, նաեւ խոշոր ծրագրերի մասով եմ ուզում շատ հստակ ասել, որ ես նույնիսկ ուրախ եմ, որ այս կասկածամտությունը օդում կա։ Ես ընդդիմությունը ինչքան աջափնյակի մետրոյի հարցը բարձրաձայնի, ինչքան այս խոշոր ծրագրերից խոսա, ինչքան ասի, որ չի լինելու, ես միայն ուրախ եմ, որովհետև այն օրվանից, որ սկսեց այդ մետրոյի կայարանը կառուցվել, ես ուզում եմ այդ դեմքերը տեսնել։ Շնորհակալություն։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։